Հարգելի Վարդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Սիրելի եղբայրներ և քույրեր, ես որ ասում սիրելի, իսկականից հիմա զգում եմ ինչ առաջնակում սիրելի, որ ստեղ ենք, սովորական ա մեզ համար, սովորական ա դառնում ես վայրը, մեր ամոթար ժողովները, մեր երկերը, բայց որ գնում ես դուրս, մի քանի օր անցնում ես, զգում ես, որ կոնկրետ ես իմ համար եմ ասում, այո, կարոտել եմ և կարոտում ենք, և ես անշուք մեր դահլիճը շատ մեծ կարևորություն ա ձեռքբերում մեզ համար, և դուք քույրերս և եղբայրներս շատ սիրելի եք դառնում մեզ համար, ոչ թե սիրելի չէիք, բայց այդտեղ ավելի ոնց որ սենց զգացվում ա, չգիտեմ էլ ոնց ասեմ, բայց ինձ թվում ա բոլորդ հասկացաք ինչ եմ ասում, ես կարոտը, ես բանը շատ հետաքրքիր ա, որ մարդիկ ձգտում են լավ-լավ տեղեր գրավեն, լավ պաշտոններ գրավեն, բայց մենք ձգտում ենք անկեստեղ, որտեղ էստեղ մեր տիեզերքի արարիչը, մեր հոգիների փրկիչը, մեր Տերը և մեր Աստվածը, Հիսուս Քրիստոսի ներկայությունն ա, որի համար փառք իրեն։ Այս տարի վերջանում ա կամաց-կամաց և ամեն մարդ, ամեն կառույց, ամեն մեկը սկսում ա այսպես հետ նայել, հաշիվ անել, տեսնել ինչն էր ճիշտ, ինչն էր սխալ, ինչ թերություն, ինչ բան կար, և Աստված սրտիս մեջ մի բան ա դրել, որի մասին ուզենայի խոսել այսօր, որպեսզի մենք էլ հետ հայացք նետենք և տեսնենք ինչն ա մեր կյանքում խանգարում, որպեսզի էլ ավելի տրվենք Հիսուսին, էլ ավելի իր թագավորությունը թույլ տանք, որպեսզի մեր սրտերի մեջ և մեր երկրում տարածվի։ Մի քանի հատված կկարդանք թագավորած գրքերից, բայց կսկսենք հետևից դեպի առաջ, առաջինը կկարդանք 4-րդ թագավորական գրքերից, 4-րդ գրքից, թագավորներից, 18-րդ գլխից, 28-ից 35 տները, Հարգելի Վարդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Ապա Ռաբսակը ոտքի կանգնեց ու բարձր ձայնով եբրայերեն աղաղակեց ասելով. Մեծ թագավորի, Ասորեստանի արքայի խոսքը լսեցեք, թագավորն այսպես է ասում, Եզեկիան թող ձեզ չխափի, քանի որ չի կարող ձեզ նրա ձեռքից ազատել, ոչ էլ Եզեկիան թող ձեզ տիրոջ վրա հույս դնել տա ասելով, Տերը անպայման մեզ կփրկի, ու այս քաղաքը Ասորեստանի թագավորի ձեռքը չի անցնի, Եզեկիային մի լսեք, քանի որ Ասորեստանի թագավորը այսպես է ասում, ինձ հետ հաշտություն արեք ու ինձ մոտ եկեք, ու ամեն մարդ իր որդատունքի ու իր թզենուց է ուտելու, ու ամեն մարդ իր ջրորիցը խմելու, մինչև ես գամ ու ձեզ տանեմ ձեր երկրի պես մի երկիր, ծորենի ու գինու մի երկիր, հացի ու այգիների մի երկիր, յուղատու ձիթենիների ու մեղրի մի երկիր, որպիսի ապրեք ու չմեռնեք, Եզեկիային մի լսեք, քանի որ ձեզ խափում է ասելով, Տերը մեզ կփրկի, միթե ազգերի աստվածներից որևէ մեկը Ասորեստանի թագավորի ձեռքից փրկեց իր երկիրը, որտեղ են Եմաթի ու Արփաթի աստվածները, որտեղ են Սեփարուիմի, Անայի ու Ավայի աստվածները, միթե նրանք կարողացան Սամարիան իմ ձեռքից փրկել, երկրների բոլոր աստվածներից ո՞ր մեկը իր երկիրը իմ ձեռքից փրկեց, որ Տերը Երուսաղեմը իմ ձեռքից ազատի, բայց ժողովուրդը նուր մնաց, նրան ոչ մի պատասխան չտվեց, քանի որ թագավորը հրամայել էր ասելով, նրան մի պատասխանեք։ Տեսնում ենք այստեղ այս Ասորեստանին թագավորը մի քանի բան առաջարկում, այդ ժամանակվա միակ ճշմարիտ աստվածապաշտ ժողովրդին, ասում է իմ հետ դաշնակցություն արեք, ձեր թագավորին մի լսեք, և ես ձեզ ձեր երկրի նման մի հատ լավ երկիր կտանեմ, և ասում է, որ ամենակարևորը ձեր Տերը չի կարող իմ ձեռքից ձեզ փրկել, և այդ ասում էր ոչ թե նամակ էր գրել, բաներ արել, այդ տիեզերքի այդ ժամանակվա աշխարհի տերուտիրականը եկել էր, Երուսաղեմը, Երուսաղեմի ամբողջ շրջակայքը գրավել էր, հեղեղի պես պատկերացրեք Երուսաղեմ այսպես շրջապատած, շատ ծանր վիճակ էր քաղաքում, բոլոր ազգերին հաղթել էին, ասորիներից էլ շատ էին վախենում, պատմությունից գիտենք, որ շատ վայրի ժողովուրդ են եղել, ով որ չի հանձնվել, մտել թղթել են էլ, են աստիճանի են վախացրել, որ հենց իմացրեն ասորիները գալիս են, միանգամից հանձնվել են, որտեղ եթե չհանձնվեին, ավելի վատ էր լինելու իրանց վերջը,
Այս սարսափների մեջ, այս հզորության մեջ ամեն բան գրավել է եւ ահա Եզեկիան չի հանձնվում։ Ինչի համար Եզեկիան չի հանձնվում, իր հույսը գիտեին, ասորիստանցիք նաեւ լավ ռազմետկանության լավ հետախոզություն ունեին եւ այդ հետախոզությունը հայտնել էր, որ Եզեկիան ժողովրդին ասել է Աստծո վրա հույսն է դնել, Աստված մեզ կազատի եւ ասում է ձեր Աստվածը ձեզ չի ազատի, ոչ մի Աստված չի ազատել, ձեր Աստվածն էլ չի ազատի։ Իսկ ինչի Եզեկիան հույսը Աստծո վրա էր դրել, ինչի չէր ուզում հանձնվել, որտեղ նա թագավոր լինելով եւ Աստծուն նվիրված թագավոր լինելով շատ լավ ուսումնասիրել էր իրենից առաջ եղած դեպքերը։ Եկեք իրենից առաջ մի քանի դեպք կարդանք, տեսնենք ինչ դեպքեր էր եղել, որ Եզեկիան չէր ուզում հանձնվել այդ թագավորների երկրորդ գրքից կկարդանք։ Սաներոտ գլխից թագավորների երկրորդ գիրք կամ բ թագավորած 20-րդ գլուխ Ասորիների Բենադադ թագավորը հավաքեց իր բոլոր զորքերը, նրա հետ 32 թագավոր կար ձիերով ու ռազմակարգերով։ Նա եկավ պաշարեց Սամարիան եւ նրա դեմ պատերազմեց եւ դեսպաններ ուղարկեց քաղաք Իսրայելի Ախաբ թագավորի մոտ եւ նրան ասաց. Բենադադը այսպես է ասում. «Քո արծաթն ու ոսկին իմն են, քո կանայք ու գեղեցիկ զավակներդ իմն են»։ Եվ Իսրայելի թագավորը պատասխանեց ու ասաց. «Ով Տեր իմ թագավոր, ինչպես որ դու ասում ես, ես էլ քոնն եմ ու իմ ամբողջ ունեցվածքն է»։ Սրանից առաջ Սամարիա եկել էր Ասորեստանի թագավորը եւ ասել էր, որ եթե ես եկել եմ եւ քեզ հայտարարում եմ, դու ես իմը, քո կանայք, քո ոսկին, քո ունեցվածքը ամեն բան իմն են։ Եվ ես թագավորը վախենալով ասում է, այո, քո ասածնա, մենք քոնն ենք։ Կարծես թե լավ է, չէ՞, խոստումից հետո, որ դու իմն ես, այսինքն հանձնվենք։ Ուզում է հանձնվի։ Եվ ինչ ասում ես թագավորը ի պատասխան։ Դեսպանները նորից եկան ու ասացին. Բենադադը այսպես է ասում. «Ես քեզ մոտ մարդ ուղարկեցի ու ասացի, որ քո արծաթը ու ոսկին, քո կանայք ու որդիները ինձ տաս, բայց վաղը այս ժամանակ իմ ծառաներին ուղարկելու եմ քեզ մոտ, եւ քո տունը ու քո ծառաների տունը պիտի խուզարկեն, եւ քո աչքում պատվական համարվող ամեն ինչ իրենց ձեռքով պիտի վերցնեն»։ Այն ժամանակ Իսրայելի թագավորը կանչեց երկրի բոլոր ծերերին եւ ասեց. «Խնդրում եմ, ուշադրություն դարձրեք ու տեսեք, թե ինչպես է այս մարդը ցանկանում չարիք գործել, քանի որ նա իմ կանանց ու որդիների ու արծաթի ու ոսկու համար ինձ մոտ մարդ ուղարկեց եւ ես չմերժեցի»։ Բայց բոլոր ծերերը ամբողջ ժողովուրդը նրան ասացին. «Մի լսիր դրան եւ ոչինչ մի հանձնիր դրան»։ Այս պատմությունը լավ է ավարտվում, Ասորիստանի թագավորը պարտվում է, բայց հարցը դա չի, հարցը սա, որ երբ որ այս աշխարհի իշխանը Սատանան գալիս է այս աշխարհում եղող Քրիստոսի եկեղեցուն եւ ասում է, «Այս ինչը կամ այն ինչը տուր ինձ», մեզ թվում է, թե մենք տալով կազատվենք իրա ձեռքից, բայց Սատանան դա չի, ասում է, «Այս էլ պետք է դասնա, դիտաս ամբողջովին ուզում է վերցնի»։ Սատանան երբ որ գալիս է, սկզբից մեզ խափում է, ասում է, «Այս բանը տուր, մի հատ ցուտ խոսա, մի հատ գողություն արա, ոչինչ, մի հատ այս բան արա, խաղաղություն կունենաս, հանգստություն կունես», բայց նա մեզ խափում է։ Ինչպես Հովհաննես Ոսկեբերանը ասում է, գիտեք ոնց են, արծիվը մեծ թևեր ունի, հսկա թևեր ունի, կարողանում է գարբ փախցնել բան, բայց բանը, այսպես ցանցը գցում են, գալիս է ցանցը, ինքը ցանցից դուրս է, մի ճկուտը, մի այսպես մագիլը ընկնում է այդ թակարդի մեջ եւ ինքը բռնվում է արդեն, վերջ, ինքը կարծես ազատ է, բայց բռնված է, հետո որսորդը գալիս է, իրան հավաքում տանում է։ Եվ այսպես մնացած գազանդներն էլ, գիտեք, գայլը, օրինակ, որ ընկնում է թակարդը, մի ոտը բռնվում է, ինքը բռնված է արդեն։ Եվ շատ գայլեր, գիտեք, չէ, կրծում են իրանց ոտքը, ոկում են, որ փախնեն, այդ ոտքը թողում են, մենակ թե իրանք փախնեն, ազատվեն։ Բայց շատ հաճախ մենք որպես մարդ եւ որպես Աստծո ժողովուրդ այս գայլի իմաստություններ չունենք, որ թողենք եւ փախնենք Սատանայից։ Մենք ուզում ենք, այո, ինչ որ բաներ տալ, հետո էլի տալ, հետո էլի տալ, եւ այսպես
մեր տեսնում ենք, որ ասում է ձեր ամեն ինչը իմն է։ Եվ ցավոք սրտի մենք տեսնում ենք այսօր աշխարի մեջ այս բանը կատարվելն է։ Ինչ որ առաջ եկեղեցուն էր պատկանում, այսօր աշխարին է պատկանում։ Ինչն է եկեղեցուն պատկանում առաջ։ Ենթադրենք կրթությունը։ Բոլոր ազգերի, քրիստոնյա ազգերի մասնախոսքը, բոլոր քրիստոնյա ազգերի, բոլոր աշխարի իշխան համասարան, գիտեք, դպրոց, գիտեք, բան եկեղեցին է հիմնել։ Այսօր եկեղեցուն արգելված է մուտք գործել այդ դպրոցները, համասարանները եւ այլն։ Սատանան մի բան վերցրել է։ Եկեղեցուն էր պատկանում մշակույթը, շնորհակալություն։ Եկեղեցուն էր պատկանում մշակույթը, աշխարի բոլոր հանճարեղ երաժիշտները, նկարիչները եւ այլն, նրանցից մեծ մասը, համարյա բոլորը լուրջ հավատացյալ մարդիկ են եղել եւ այսօր նաեւ մշակույթում է պատկանում եւ ինչեր են քարոզում այդ մշակույթին։ Սատանան սա էլ է վերցրել։ Եկեղեցուն էր պատկանում կամ հավատացյալներին էր պատկանում գիտությունը, այո, գիտությունը, որովհետև բոլոր գիտնականները, բոլոր գյուտերը, որ նայում ենք, հիմնականում վանականներ են եղել կամ լուրջ հավատացյալներ են եղել, որ ուսումնասիրեք աշխարհի պատմությունը կտեսնեք։ Այսօր գիտնականներն էլ, գիտությունն էլ առանձնացրել են, բայց այս ամեն ինչը ցավալի է իհարկե, բայց ամենավատը գիտեք որն է, որ ինչ էլ վերցնեին, չվերցնեին, եկեղեցիներ թելադրում ճիշտ ու սխալը, բարոյականությունը, այսպես ասած։ Այսօր դա են վերցրել եկեղեցու ձեռքից։ Այսօր ինչ որ կառույցներ կան, ինչ որ խմբեր կան, ինչ որ մարդիկ կան, որոնք հեռուստացույցի միջոցով կամ ուրիշ բաների միջոցով քարոզում են Աստծո դեմ, Աստծո պատվիրաններին դեմ, Աստծո օրենքներին դեմ բարոյականություն եւ ասում են՝ սա է ճիշտը։ Այն որ Տեր Աստվածը պիտի որոշեր, որն է ճիշտը, որն է սխալը, այսինքն իր օրենքը, իր պատվիրանները եւ այլն, այսօր այդ մի կողմ են դրել եւ նրանք են որոշում, որն է ճիշտ, որն է սխալ։ Ինչպես պետք է մարդը, սա կոչ տարբեր անուններ ունի, մեկի անունը կոմունիզմ է, մեկի անունը հումանիզմ է, մեկի անունը սոցիալիզմ է, լիբերալիզմ է, չգիտեմ, ինչ ուզում եք ֆաշիզմ է, ինչ անուն ուզում եք տվեք, սա մի բան է, որ վերցրել է Սատանան եկեղեցու ձեռքից, այսինքն ինչն է ճիշտ, ինչն է սխալ, որն է բարի, որն է չար, որն է բարոյական, որն է անբարոյական, այս մարդիկ վերցրել են եւ այսօր էս են քարոզում եւ այսպեսի աշխարհում ենք մենք ապրում։ Եկեղեցին ժամանակին չհասկացա, որ մի բան տալով մնացած ամեն ինչը վերցնելու է Սատանան, չի բավարարելու։ Եվ այսօր իրանց, ասում եմ, ձեր երեխաներն են, ձեր, այսօր մենք տեսնում ենք աշխարհում, նույնիսկ այն աստիճանի է վերցրել, որ որոշ եկեղեցիներ այդ նույն լիբերալ, նույն այդ պիղծ արժեքներն են քարոզում, արվետարանը մի կողմ դրած։ Եվ երբ որ խոսում ես իրանց հետ, ասում ես Աստվածաշնչում ախար այսպես է գրված, ասում Աստվածաշնչը դե այն ժամանակ էր, մշակույթը փոխվել է, դարերը փոխվել է, հավատացյալներն են այսպես ասում, այսինքն հավատացյալների հոգին էլ է վերցրել, ամեն ինչ վերցրել է, ամեն ինչ, եւ իրանց երեխաները, ես հավատացյալներ գիտեմ, որոնց երեխաները միասեռականներ են, որոնց երեխաները չգիտեմ ինչ տեսակի անհավատներ են, եւ իրանք հանգիստ են, ասում են ոչինչ, այսպես է, հանգիստ են, խաղաղ են, ցավոք սրտի, որտեղ ժամանակին տվել են իրանց դիրքերը, զիջել են իրանց դիրքերը, բայց այս թագավորը նայում էր հետ եւ չէր ուզում զիջեր, ասում էր մինչեւ վերջ ես պետքա իմ Աստծո զրա հույսներ, տեսեք այս թագավորը ասում էր այո, քոննեմ, ասում էր չէ, թերիք չի, ես պետք է գամ, ինչ որ ուզեմ վերցնեմ, եւ այսպես է Սատանան, եթե դու տվեցիր իրան ինչ որ մի փոքրիկ տեղ քո սրտի մեջ կամ քո մտքի մեջ գալույա եւ մնացած բաներն էլ վերցնելույա, ամենաթանկ բաները քո վերցնելույա Սատանան, եւ մենք տեսնում ենք, որ այսպես է աշխարհում։ Ես որ գնացել էի Կիև, այնտեղ ժամանակ շատ կար, մենք բանկոշ չունեինք, մի երկու օր այդ միջոցառումն էր, ինչի համար գնացել էինք, հետո մեր ընկերներից մեկի տանն էինք ապրում, այդպես այդ տանն էինք, եւ ինչ-որ հետո մի հոգի էլ կար, մեզ տարավ քրիստոնեական գրախանութ էր, այսպես ժուռնալներ կան, այդ օրացույցներ, բան այսպես, եւ այդ ինչ-որ գրքեր, բան կարդում էի, քանի որ ժամանակ կար, եւ այսպեսի մի հետազոտություն կարդացի, որ շատ հետաքրքիր էր։ Մենք կարդացել ենք հռոմեական կայսրության ժամանակ եղող այդ եկեղեցու մասին հետազոտությունը, որ հռոմի չինովնիկները գրել էին կայսրերին, որ այս մարդիկ ագահությունից հրաժարվում են, իրանց ունեցվածքից հրաժարվում են, իրանց կյանքից նույնիսկ հրաժարվում են, բայց չեն զիջում իրենց հավատը, չեն զիջում իրենց քրիստոնեական դիրքը, բան, այսպեսի
այսպեսի բաներ էր գնում այն ժամանակ։ Իսկ այսօրվա հետազոտությունը, որ արել են այսօրվա գիտնականները, այսօրվա եկեղեցու մասին, առաջի հատկությունը կամ առաջիններից մեկը քրիստոնյաների հատկություններից մեկը գիտեք որն էր։ Հողասիրությունը, ընչակհաղթությունը, ագահությունը, այսինքն, եւ նյութապաշտությունը։ Այսօրվա քրիստոնյաները շատ են սիրում շատ բան ունենալ, շատ բան առնել, տները լցնել, փողի հետևից են ընկնում, եւ սա այսօրվա քրիստոնեության հիմնական հատկանիշն է։ Դրա համար մենք տեսնում ենք, որ Սատանան այսօր գրավել այդ բոլոր դիրքերը, բոլոր բաները, բայց մենք կարող ենք Եզեկիա թագավորի նման հետ նայել եւ այսպես մեր հույսը, մեր ապավենը Աստծո վրա դնել եւ ամեն ինչից հրաժարվել Սատանայից, նրա բոլոր մեխանիզմներից, նրա բոլոր առաջարկներից, նրա բոլոր մեթոդներից։ Շատ հաճախ տեսնում ենք, որ քրիստոնյաները կարող է այսպես ակնհայտ մեծ մեղքեր չեն գործում, գողություն չեն անում, ասենք սեռական մեղքեր չեն գործում, բայց իրենց ապրելու մեթոդները սատանայական մեթոդներ են։ Հայերը ասում են շուստրիություն, չգիտեմ ուրիշ ինչեր են ասում, սա սատանայական մեթոդներ են, մարդիկ ուզում են սատանայի ուզած ձևով իրենց հարցերը լուծել։ Սա ցույց է տալիս, որ այդ մարդիկ կամ մենք, եթե այդպեսի բաներ ենք արել, կամ նույնիսկ մտածում ենք այսպես կասեմ, այնպես կասեմ, ես այսպես կդասավորեմ, սա ուղղակի ցույց է տալիս, որ դու քո հույսը Աստծո վրա չես դրել, քո ապավենը Տերը չի, դու մտածում ես այսպես կանեմ, այնպես կանեմ, ես հարցը կլուծեմ։ Մենք կարող ենք մեղա գալ եւ այդ թողնել ես ամեն ինչը եւ այսօրվանից որոշենք, որ մեր հույսը, մեր ապավենը Տեր Աստվածն է։ Անցած անգամ ամենը դեղբայրն ասեց, քիչ ենք աղոթում։ Եվ երբ որ ինքը խոսում է սրա մասին, ես մտածեցի, որ այո, քիչ ենք աղոթում, որովհետեւ մենք չենք հավատում Աստծուն, որ Աստված կլուծի էլի մեր հարցերը։ Մենք որ հավատանք, աղոթքը ի՞նչ է։ Աղոթքը խոստովանություն է, որ ես անզոր եմ, Աստված ջան, դու ինձ օգնի, կոպիտ ասաց։ Ինչ աղոթեմ, որ ես մտածում եմ հարցերը կլուծեմ, տրամաբանական չի աղոթելը։ Մենք պետք է իրոք ասենք, որ այո, ես անզոր եմ եւ Աստված ես հարցերը։ Այս աշխարհի մեջ մենք Սատանայի դեմ չենք կարող գնալ։ Նա այսպես բռնելու է մեր մի ծայրից եւ ամեն ինչ հավաքի, ոչ միայն մեզ, այլ մեր սերունդներին, մեր ունեցվածքը, մեր երկիրը, նույնիսկ եկեղեցին այսօր վերցնելու է ձեռքի տակ, եթե մենք ուրեմն մեր դիրքը չփոխենք, մեր ընթացքը չփոխենք։ Մեկ ուրիշ հատված էլ կարդանք, որը արդեն երրորդ հատվածն է, բայց աթակավորածից ավելի հետ գնանք, տեսնենք Եզեկիան էլ ինչ էր գիտեր, ինչ էր անում այդ շամիները, որ գալիս էին Հրեաստանի վրա, գալիս էին Իսրայելի վրա, ինչեր էին առաջարկում։ Սա ուրեմն առաջի թագավորած գիրքն է, 11-րդ գլուխը։ Այն ժամանակ նա աս ամոնացին եկավ եւ Գաղատի Հաբիսի դեմ բանակեց, եւ Հաբիսի բոլոր բնակիչները նահասին ասացին. «Մեզ հետ դաշնակցիր եւ մենք քեզ կծառայենք»։ Էլի թշնամին եկելա այդ օրվա եկեղեցու դեմ պատերազմի, եկեղեցին այդ օրվա կամ հրեա ժողովրդը փոխանակ պատերազմի, ասում է մեր հետ դաշնակցություն արա, մենք քեզ կծառայենք։ Ինչ ցավալի է, չէ՞, որ այսօր մենք մոռանում ենք, որ պատերազմի մեջ ենք, ուզում ենք մեր թշնամու հետ դաշնակցենք, բայց մեր թշնամին չի ուզում դաշնակցի մեզ հետ, մեր թշնամին ուզում է մեզ ոչնչացնի, այս է իր միակ դաշնակցությունը։ Բայց մեր ուղեղները դեռևս ուրիշ ձևով են մտածում, ասում է մեր հետ դաշնակցի, մենք քեզ կծառայենք։ Իսկ ամոնացին ասը նրանց պատասխանեց. «Ձեզ հետ այն պայմանով միայն կդաշնակցեմ, որ ձեր բոլորի աճ աչքերը փորեմ եւ այս ամբողջ Իսրայելի վրա որպես նախատինք դնեմ»։ «Կդաշնակցեմ, եթե ձեր բոլորի աճ աչքերը հանեմ»։ Ամբողջ Իսրայելը, պատկերացնու՞մ եք ես ինչա, ի՞նչ ասակում աճ աչքը հանել։ Սա տեսողություն է, կուրացնում է մարդկանց եւ այնել աճ աչքը, որ ավետարանի հասկացողությունով աճը սա աստվածայինն է, սա ճշմարտությունն է։ Մեզ ուզում է Սատանան մեր աճը հանի, որպեսզի մենք չհասկանանք ի՞նչն է ճիշտ, ի՞նչն է սխալ, ի՞նչն է Աստված ուզում, որ մենք անենք։ Մեր աճը հենց իմին հենց ուզում հանի, ուզում է մեր աճը հանի եւ հանել է այսօր ցավոք սրտի շատերից աճը։ Մենք չենք հասկանում մեր լավն ու վատը,
մենք դաշտակցություն ենք անում Սատանայի հետ, բայց Սատանան մեր աճաշկը հանում է դրանից հետո։ Միակ պայմանը իր այս է։ Պետք է մեր աճաշկը անում, մենք չիմանանք Աստված ինչ ասում է մեզնից, մենք մտածենք, որ Աստծո պատվիրանը չպայում կլինի։ Մենք մի աճկող պետք է քայլենք, մի ակողմանի պետք է մտածենք, եւ այդ աճկը մեր ձախտա լինելու, որ միշտ վատ կողմով վատ բաներ անենք։ Այսպես է Սատանայի առաջարկածները։ Եվ այս բանը գիտեր սրա մասին Եզեկիա թագավորը, եւ մինչեւ վերջ մնում էր Աստծո վրա իր հույսը։ Եվ հիշում եք, եթե դրանից առաջ էլ գնանք, հիմա ժամանակ չկա կարդալու, բայց ես ձեզ կասեմ։ Հիշեք Սամսոնին ինչ արեցին փղշտացիները։ Աչքերը հանեցին, չէ՞, եւ թողեցին, որ բան անի այդ քարը պատտի։ Անիմաստ մի բան։ Աստծո ժողովրդի դատավորը, Աստծո ժողովրդի փրկիչը ընկերա Սատանայի ձեռը, թշնամիների ձեռը, աչքերը հանել են, ուրացրել են, կույր եւ ճաղացքար է պատտում։ Այսինքն նույն բանն է անում անընդհատ, ամբողջ օրը, որը պետքա Աստծո ժողովրդի փրկիչը լիներ, Սատանայի համար, այսպես ասած, Սատանայի ջրաղացն է պատտում։ Հա՞։ Եվ մենք տեսնում ենք, որ Սատանան մեզ էլ ուզում է, մենք որ Աստծո ժողովուրդն ենք, ուզում է մեր աչքերը հանի եւ անիմաստ գործեր է տալիս։ Մենք լիքը գործեր ունենք, լիքը զբաղվածություններ ունենք։ Մեզ կուրացրել է, արդեն ինչ ուզում ես արա։ Ի վերջո դու Սատանայի ջրաղացին ջուր ես լցնում, իրա ջաղացն ես պատտում։ Ինչ ուզում ես արա, նույնիսկ քրոնական գործեր արա, հոգեոր գործեր, եթե դու կույր ես, հոգեորապես դու ուրեմն կատարում ես Սատանայի գործը։ Դրա համար Հիսուսը փարիսեցիներին ասում էր. Ես եկել եմ լույս որպես աշխարհի, որ դուք լուսավորվեք, տեսնեք։ Փայսեսն ասում են, ի՞նչա, մենք ենք կույր։ Ասում են, Երանի թե կույր լինեիք, հա, գոնե կասեի, որ կույր եք, չեք տեսնում, բայց քանի որ տեսնում եք, քանի որ ասում եք, որ կույր չեք, ձեր դատաստանը ավելի վատ կլինի։ Սատանան փորձում է մեզ կուրացնի, Սատան փորձում է մեր ուղեղը մթագնի, բայց Տեր Աստվածը հակառակը, ասում է, դու ոչ մի վերջ ին վրա հուսա, եւ ես քեզ պիտի փրկեմ։ Եվ մենք այսպես է, մոռանում ենք։ Եվ այս բաները, որ ասացիս, հետազոտությունները, մեր փողասիրությունը, նյութապաշտությունը ինչից է գալիս։ Մեզ կուրացրել է։ Մենք այս աշխարհն ենք տենում մենակ, մենք չգիտենք, որ մեզ հավիտենական կյանք է սպասում, եւ դատաստանն է սպասում, եւ դժոխք եւ դրախտ է սպասում։ Մենք էսի գիտենք, ստա ինչ-որ ձեւի գիտենք, լսել ենք, բայց մեր աճաշը կամ հանածա կամ ընդհանրապես կուրացած ենք եւ չենք կարողանում այս բաների մեջ ուրեմն հարատևել, եւ մենք այս աշխարհի վրա մեր հույսը դնում, դրա համար ասում ենք, շատ ուտելիք հավաքենք, շատ շորեր հավաքենք, շատ փող հավաքենք, շատ ունեցված հավաքենք, որտեղ մեր հույսը դրա վրա է։ Եվ ինչքան հավաքում ենք, այնքան մեր հույսը ավելի է կտրվում, սկսում ենք ավելի շատ հավաքել։ Դե արդեն կորցրել ենք կապը մեր փրկչի հետ, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այս բանը հայրերը շատ հետաքրքիր էին նկարագրում։ Պողոս առաքյալը ասում է, բան մարտնչել, չէ՞, նկարագրումա որպես զինվոր, որպես բան տարբեր, եւ որպես մարզիկ է նկարագրում մեկին։ Հայրերը մեկնում են այն ժամանակ մարզիկները, որ այսպես մշամարտ են կպել, բան իրանց վրա յուղ են քսել, որ հակառակորդը բռնի, պլստա չկարողանա գետին գցել։ Եվ իսկ հակառակորդը իմանալով, որ իր հակառակորդի վրա յուղ է քսած, ինչ արա, գիտեք, այդ հողը այսպես ծփնելա վրեն, այդ ավազը հողը, որ կարողանա բռնի։ Եվ հայրերը ասում են, սա նման է մեր մարտնչելը, այս գոտե մարտնելը Սատանայի հետ։ Մենք մեր վրա յուղ ունենք, աստուածություն ունենք, եւ Սատանան չի կարա մեզի բռնի։ Ինչ է անում, հող ակցում մեր վրա, այսինքն այս երկրային բաների վրա է, էլի մեզ զբաղացնում, որ հետո բռնում շատ հեշտ հաղթում է։ Ուզենք թե չուզենք, այս երկու ճանապարհն է, կամ մենք այս երկրի վրա պիտի մեր թակավորությունը կառուցենք, կամ էլ մեր երկնքում պիտի տեղափոխենք մեր գանձերը եւ մեր թակավորությունը։ Սիրելի քույրերս եւ եղբայրներս, մեր տարին վերջանում է։ Մենք այսօր եկեք հետ նայենք Եզեկիայի նման, ցից իմաստուն մի հատ հետ նայենք, ո՞մ է Սատանան օգնել, կամ ինչո՞վ է շահել Սատանայի հետ համագործակցելով, դաշնակցություն անելով, կամ իր ունեցվածն է վերցել, իր կնոջը երեխաներին եւ այլն, կամ աչքերն է հանել, կամ կուրացրել, կամ մի խոսքով, թե այս բաները, որ կարծացինք, այնի շատ տեղեր կա, հիմա ուրեմն ժամանակը սուղ լինելու համար չեմ ուզում ասեմ, բայց ուզում եմ մենք այսպես մի հատ հետ նայենք, նայենք թեկուզ մեր կյանքին, նայենք եկեղեցու կյանքին, մեր ժողովրդի կյանքին, նայենք հետ եւ տեսնենք ինչ ա տվել Սատանան եւ ինչ պիտի տա մեզի։ Սատանան մեր թշնամին է, ինքը մեզ չի սիրում, այդ սուտը ասում, որ դաշնակցեք, ես լավ կլինի, խաղաղություն կլինի, խափում ա մեզ,
նա գրավելու է մեզ, մեր ընտանիքը, մեր ունեցվածքը, մեր ուղեղը, մեր տեսողությունը, ամեն բան փչացնելու է եւ ոչնչացնելու է եւ մեզ էլ տանելու է իր հետ դժոխ։ Մենք պետք է հետ նայենք, եթե այսպեսի դաշնակցություններ են կարել, կամ մտածում ենք մեր մտքում, որ այսպես կանենք, այնպես կանենք, սատանայի մեթոդներով ուրեմն կգործենք, մենք պետք է հրաժարվենք այս բաներից, որպեսզի ուրեմն հանկարծ իր այսպես ցանցը չընկնենք եւ մեր հավիտենական թակավորությունը չկործնենք։ Ես առաջարկում եմ բոլորիդ այսօր այդպես փոքրիկ անալիզ անել, նայել մեր հետև տեսնել ինչն է մեր ճիշտը, ինչն է սխալը, ինչու՞ն է Սատանան մեզ կուրացրել, ինչու՞ն է Սատանան մեզ խաբել, ինչ ենք մենք արել մտածելով, որ Աստծո համար ենք անում, բայց դու մի ասա, կուրացած ենք եղել եւ մեր այսպես ճշնամու համար ենք արել եւ այլն։ Այս բաները մտածենք, նեղանանք, Աստված ցանկացած պահի կարող է գա եւ մեզ բժշկի եւ մեզ օգնի եւ իր Սուրբ անունը թող բարավորվի։ Մի բան էլ ասեմ եւ վերջացնենք։ Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ քարոզում էր լեռան վրա, ասում էր, եթե քո աչք աչքը քեզ գայթակղեցնում է, հանի եւ մի կողմ մտի։ Հիշում եք, չէ՞, եթե աչ ձեռքը։ Սրանք շատ հետաքրքիր բաներ են, որովհետեւ շատ հաճախ հավատացյալները խապտվում են նաև լավ բաներով, ինչպես ժամանակին Եվան խապտվեց։ Աստծո ամեն ստեղծագործությունը բարի է, չար բան չկա, այդ չարի գիտության ծառնել, ընտիր ծառեր, բարի ծառեր, եւ Եվան երբ որ նայեց, տեսավ բարի է, լավն է, բայց խապտվեց Սատանային լսելով։ Շատ հաճախ մենք այսպես մեր աճաճկա, այսինքն լավ բաները, որ Աստված է ստեղծել, Աստված է տվել, մենք Աստծուն չլսելով, Սատանային լսելով ուզում ենք օգտագործենք բարդ նպատակներով, գայթակղեցնում ամեն։ Հա՞, դրա համար Հիսուսը ասում է, այդ հանի մի կողմ գցի, ավել լավ է կիսատ պրատ մտնես երկնքի արքայություն, քան թե ուրեմն եւ գործողությունները աջ ձեռքը դե գործողությունը։ Եվ մենք գիտենք, ես էլ ասեմ ու իսկականից վերջացնենք, եւ մենք գիտենք, որ Սատանան երբ որ գա Սատանայի թակավության ժամանակ, մարդկանց աջ ձեռքի վրա եւ ճակատի վրա պետք է նշաններ դնի։ Մենք չգիտենք այդ ինչա, միգուցե իրոք նշաններ դնեն, միգուցե չգիտենք ինչա, բայց սա հոգևորի իմաստը սա է, որ Սատանան այնպես անում։ Ես սկզբից մտածում էի, քանի որ մենք սովետից ենք եկել, կոմունիզմից ենք եկել, ես սկզբից մտածում էի, որ դիկտատուրա է լինելու, ինքը ստիպելու է մարդկանց, ոնց որ սովետի ժամանակ, հետո որ մի քիչ հոգևոր կյանքով ապրեցի եւ սկսեցի նայել ինձ եւ իմ շրջապատ, հասկացա, որ չէ, մենք այդ մարդիկ ինքնակամ են տրվել Սատանային։ Իրանք գաղափարները ճակատը ի՞նչ է, գլուխը ի՞նչ է, գաղափարներով համաձայնվելու են Սատանայի գաղափարներ հետ, ինչ որ այսօր տեսնում ենք ամբողջ աշխարհում։ Մարդիկ համաձայն են այդ գաղափարներ, ոչ միայն համաձայն են, երբ որ իրանց ասում ես, ես Եվրոպայում խոսացել եմ մեր հավատացյալ եղբայր քույրերի հետ, ասում ես, եղբայր, ես բանը սենց ասում եմ, չէ, ես ասում եմ, իրան ասում եմ, ախոր ավետարանում գրած է այսպես, դու հակառակն ես անում, ասում եմ, դու մուսուլման ես, ես որ ավետարանից եմ օրինակ գրում, ասում են մուսուլման ես ինձ, այսինքն գաղափարը արդեն տվել են Սատանային։ Իսկ ձերքն էլ էսա, որ պետք է գործեն արդեն Սատանայի համար, այսքան պետք է աշխատեն, եւ այսօր աշխատում են, գիտե՞ք, ի՞նչ է նշանակում ստիպել, որ միասեռականները դառնան եպիսկոպոսներ, աշխարհում տեսնում եք, ի՞նչ է նշանակում, որ ստիպեն, որ այսպեսի մարդկանց, ուրեմն ձեռնադրեն, բանանեն, պսակ անեն եւ այլն, ի՞նչ է սա նշանակում, սա գործելա Սատանայի համար, այսինքն մարդիկ հաճույքով պետք է մտածեն Սատանայի ուզածով, պետք է գործեն Սատանայի ուզածով։ Այս բաները ինչ եմ ասում, ոչ թե որ մենք վախենանք, եսի մինչե Սատանան ո՞վ է, որ ոչ մի բան է Սատանան Հիսուսի համար, ոչնչություն։ Ընդամենը Սուրբ Հակոբոսը ասում է, հակառակ կանգնի Սատանան, քեզնից պիտի փախչի։ Մեզ մնում է ընդամենը չդաշնակցել իր այդ հակառակ կաննել եւ պիտի փախչի։ Հիշում եք, չէ՞, Եզեկիան, որ լսեց Աստուն ինչ կատարվեց, զորքը ոչնչացրեց, հրեշտակ եկավ եւ ոչ միայն զորքը, այլ եւ թագավորին էլ իր հարազատ որդիները սպանեցին, թագավորին գնացին փախան Հայաստան։ Եզեկիան ուրեմն բան արեց եւ ուրեմն տեսնում ենք այս վիճակը։ Իսկ դրա հաջորդ ուրիշ թագավոր, որը չարություն էր արել Աստծո առաջ եւ չէր լսել Աստծուն եւ չէր նայել իրա, այլ ինքը իրա ուզածն էր արել, տեսեք ինչ պատահեց։ Ես էլ կարդամ ու իսկականից արդեն վերջացնենք։ Երեմիայի 52-ի 10 եւ 11-ը կարդամ։
Եվ Բաբելոնի թագավորը Սեդեկիայի աչքի առաջ մորթեց նրա բոլոր որդիներին, Բաբելոնի թագավորը եկել էր, գրավել էր, Սեդեկիան ցավոք սրտի չէր դասեր քաղել, ինքը Աստծո առաջ չարություններ արել, իր հույսը դրել էր ուրեմն չարությունների վրա, իր խելքի վրա, իշխոր պետությունների վրա, եւ Աստված թույլ տվեց, որպեսզի Բաբելոնի թագավորը գա գրավի Երուսաղեմը, եւ չեն լսում Մարգարեին, որ ասում էր, դու ուրեմն քո պատիժները պետք է գրես։ Սեդեկիայի առաջ մորթեց նրա բոլոր որդիներին, թագավորը որ գրավեց, կոտորեց նաեւ Հուդայի բոլոր իշխաններին։ Սա շատ վատ բան է, գիտեք, որ երկրի թագավորի իշխաններին, այսպես ոչնչացնում, երկիրը գլխապում են, էլի։ Իշխաններին սպանելը սա է։ Սեդեկիայի աչքերը կուրացրեց ու նրան շղթաներով կապեց, Բաբելոն թագավորը նրան Բաբելոն տարավ եւ մինչեւ նրա մահվան օրը բանտում պահեց։ Սա է, երբ որ Սատանան գալիս է, թագավորին վերցնում է, կուրացնում է, իրա որդիներին սպանում է, շղթաներով պահում է մինչեւ իրա մահվան օրը։ Սատանան մեզ ուզում է կուրացնի, ուզում է գլխատի, ուզում է տանի բանտում պահի մինչեւ մեր մահվան օրը։ Եկեք հրաժարվելով հրաժարվենք Սատանայից, ամեն օր որ տնից դուս են գալ, եկեք հրաժարվելով դուս գալուց առաջ ասենք Սատանա, մենք հրաժարվում ենք քեզանից, քո գործողություններից, քո բաներից, քո առաջարկություններից, եւ Քրիստոսի անունը կանչելով ապրենք մեր օրը, որպեսզի իր Սուրբ անունը իրոք փառավորվի մեր կյանքերի մեջ, իրոք մենք աղ եւ լույս լինենք, ամեն։ Ամեն։